Voci, anacâncal cer, țavoc sârti, mes hamar, paterazmi vercin orerin hat capes, tesanelier, vor stora gârveluie mi pasta tuht, vor gangnețneluie, haiastan, evarțah, aha, siravicaki, arcev. Menk, porțețink, aha, zangel. Menk, iercu ancam, lusavor haiastan, evargavac haiastan, hambac suțunere. Gagik Tsarukyan-ը եւ Էդմոն Մարուկյանը նաեւ 3 գրավոր դիմեցին Նիկոլ Փաշինյանին առաջարկելով հանդիպում, որովհետեւ մենք արդեն տեսանելի տեսնում էինք, թե ինչ է կատարվում, ճակատում, ինչ տարածքներ ենք մենք կորցնում։ Եվ երբ որ իշխանական ֆեյքերը եւ իշխանական քարոզիչները հերոսաբար հսկողության տակ է, ընդամենը 1 ժամ առաջ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը պաշտոնապես հաստատեց, որ Շուշին մասնակի մեր կորցրել էինք ամսի 5-ին, իսկ Շուշին ամբողջապես մենք կորցրեցինք ամսի 7-ին, այսօր ամսի 10-ն է, առ այսօր իշխանությունը շարունակում է ստել, ասել, որ Շուշիում եւ իշխանական քարոզիչները եւ իրենց ֆեյք ինդուստրիան, որ Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Ինչ է սա, հա՞, կամ գնահատականը ինչ է սա, հասկանում եք սա ինչ է, ես հիմա չեմ ուզում շատ ավելի կոշտ գնահատականներ հնչեցնել։ Շոկ էր ժողովրդի համար տեղի ունեցածը, այո շոկ էր, ինչու էր շոկ, որովհետև ժողովուրդը ուտում էր, կներեք հա, սնվում էր, կլանում էր Արծրուն Հովանիսյանի ռաֆինացված, զտված, շաքարակալած ինֆորմացիաները։ Ես չեմ մեղադրում Արծրուն Հովանիսյանին, Արծրուն Հովանիսյանը կատարել է պատվեր, ես իր փոխարեն նման պատվեր չէի կատարի, ես հասկանում եմ, որ փորձել է նաև, հա, այսպես, հա, ոգին բարձր պահել, բայց ես չեմ կարծում, որ անընդհատ տալով ռաֆինացված, զտված, ոչ ճշմարիտ տեղեկատվություն, դա ազնիվ է, դա այսօր այն է, ինչ տեղի ունեցավ գիշերը, երբ հանրությունը առերեսվեց իրականությանը, առերեսվեց ճշմարտությանը եւ որը ստիպեց հանրությանը դուրս գալ, եւ մենք Բարգավաճ Հայաստանի պատգամավորներս, տեսնելով որ այլևս վիճակը դառնում է անկառավարելի, շտապեցինք կառավարության շենքի մոտ, որպիսի ուղակի թույլ չտանք բախումներ, եւ մեր կոչը եղել է մեկը. Հանգստացեք, այս պահին պետք է զսպել բոլոր կրքերը, բոլոր էմոցիաները եւ պետք է համախմբելով բոլոր քաղաքական ուժերի եւ հանրության ներուժը գտնել այս իրավիճակից ռացիոնալ լուծումներ։ Բայց գիտեք ինձ ինչն է զարմացնում։ Ես հետևում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի այդ ստորագրումից հետո արված մի քանի լայվերը եւ իր գրառումները, եւ ինձ զարհուրեցնում է ցինիզմը։ Ես չգիտեմ ինքը որտեղ է, ինձ զարհուրեցնում է իր հայտարարությունները, երբ որ ասում է, հողեր հանձնողները պիտի պատժվեն, հա, ինչ-որ տարածքներ հանձ, ում է ասում, Սևակ ջան, ում է ասում, հողերը հանձնվել են, այո, հանձնվել են, իսկ ում է ասում ինքը, ինձ այնքան հետաքրքիր է, թե այդ, այո, պիտի պատժվեն, եւ հայ ժողովուրդը պահանջելու է բոլոր նրանց, ովքեր հանձնեցին, հա, տարածքները պատիժ, բայց ում է ասում, կամ այդ պոպուլիզմը նորից, հա, վրեժ պիտի լուծենք, գնացեք, չգիտեմ, ես արեք, այն արեք, հա, ԲՀԿ-ի անունը, գիտեք, բավական է արդեն, բավական է արդեն, եթե ինչ-որ ժամանակ այդ պոպուլիզմը, այդ դեմագոգիան, այդ էժան աչոք հավաքելը անցնում էր, հա, որտեղ ժողովրդի այդ մի մեջ մի կարմի հատված, ցավոք սրտի հիմա էլ կա, որ ասում էին, թալանը հեսա, բերեցինք, այ, հարայ, բռնեք, բան, այդպես ոգևորվում, ինչ-որ ընգնում էին, հա, էքշնի մեջ, դուք հասկանում եք, որ այս անգամ էլ չի աշխատելու, հասկանում եք, եւ բավական է արդեն, իսկապես բավական է արդեն, եւ չեք կարողանալու, ոչ տուգանքներով, ոչ էլ ինչ-որ նախագիծ բերելով 6-ից 8 տարի ազատազրկմամբ բոլորիս լրացնել, չեք կարողանալու, չեք կարողանալու, դուք եք պատասխանատուն տեղի ունեցածի համար, եւ մի փորձեք հանրության մեջ գտնել շերտեր, որոնց նորից, հա, այսպես իրենց մեջ կարտնացնեք այդ վատագույն բնազդները ցավոք սրտի, եւ երկրում կհրահրեք քաղաքացիական պատերազմ, մենք թույլ չենք տալու, այն ինչ որ եղավ բավարար է մեր ժողովրդին, իսկապես բավարար է, այս ցավը իսկապես բավարար է,
Թույլ չենք տալու, որ մի հատեր քաղաքացիական պատերազմ, հա, ժողովրդին նորից հանեք ժողովրդի դեմ, սևի սպիտակի, վրեժի կոչ եմ անում, այդ ինչ վրեժի կոչ եք անում, դուք ընդհանրապես իրավունք ունեք հիմա ինչ-որ կոչ անելու, ինչ եք անելու, կալանավորելու եք ինձ, կալանավորեք, դրանով հարց եք լուծելու, դրանով ամոքելու եք են մայրերին, ովքեր իրենց որդիներին կորցրել են, հա, այս պատերազմում և հիմա տարածքներ են վերադարձնում, կալանավորեք, հենց հիմա եկեք կալանավորեք, ամեն բարի ստակ ստորագրում եմ, ամեն խոսքիս համար ստորագրում եմ, ինչ եք անելու, ֆեյքերին քսի եք տալու իմ վրա, ամեն օր էլ անում եք դուք անձամբ, ձեր ուղակի հրահանգով, նորից արեք, ինչ եք անելու, դրանով ինձ ոչինչ չեք անում դուք, բոլորը, բոլորը պատասխան են տալու, բոլորը պատասխան են տալու, որ երկիրը և Արցախը կանգնեց այս իրավիճակի առջև։ Ես տեղյակ չեմ, ես տեղյակ գաղափար չունեմ, ես տեղյակ չեմ, ես հանդիպմանը ներկա չեմ եղել, հանդիպմանը մասնակցել է Գագիկ Ծարուկյանը, Արթուր Վանեցյանը և Հայ Հեղափոխական Դաշնակցության գերագույնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը։ Գիտեք, սիրելի լրագրողներ, ես ուզում եմ հիշեցնել, հիշում եք, հունիսի 5-ին ԲՀԿ ընդլայնված քաղաքորդի նիստի ժամանակ ինչ ասաց Ծարուկյանը, ասաց Արցախի հարցում մտահոգիչ զարգացումներ կան, դրանից հետո սկսվեցին ռեպրեսիաներ, հունիսի 16-ին հենց այս ամբիոնից Ծարուկյանը ասեց, ինչ եք խոսում, բացեք փակագծերը, Արցախի մասով ինչ եք խոսում, սուրճ ենք խմում, բանակցում ենք, չենք բանակցում, ոչինչ չասվեց, հետո երբ որ արդեն կալանում էին Ծարուկյանին, ինչ ասաց ԱԱՑ-ը մտնելուց, եթե իմ կալանավորմամբ Արցախի հարցը լուծվելու է, ապա ես պատրաստ եմ, ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը այս ամբիոնից, ասում էր սիրելի հայրենակիցներ, չկա այս պահին որևէ լուծում, բայց ես խոստանում եմ ձեզ, ես կրկնում եմ իր բարերը, ցիտում եմ բարացի, որ պահին, որ կլինի լուծում, ես կգամ հրապարակ այդ լուծումը ձերս, կհրավիրեմ ձեզ հրապարակ, սիրելի ժողովուրդ, և ձեզ հետ 3 միլիոն վարչապետերի հետ կխորթակցեմ, կասեմ, սա է առաջարկը, ինչ եք ասում, բա ինչի չխորթակցեց, բա ինչի չգնաց հրապարակ, և 3 միլիոն վարչապետերից կամ գոնե նրանց ընտրյալ հատվածին, հա, այսօր նաև իր խմբակցության պատգամավորներից ես տեսա հայտարարություն, որ իրենք տեղյակ չեն եղել այս լուծմանը, և ըստ այդմ հրաժարվում են պատասխանատվություն կրել այս լուծման համար, բա ինչի չգնաց հրապարակ, ազգային ժողովի ամբիոնից հարցնում էինք, ինչ եք բանակցում, ասում էր, ինչ ուզում եմ, էդ էլ բանակցում եմ, ձեզ չի պիտի հաշվետվություն տամ, հետո էլ ասում էր, չեմ բանակցում, հետո էլ ասում էր, դե լիվտում թեթևակի զրուցել ենք, կիրտ, կիրտ Ալիևի հետ, հա, որ զինվորներ են գլխատում, խոշտանգում, և ես տեսնում եմ այդ սյուժենները, պարտավոր եմ նայել, որ ուղարկեմ եվրոպական կառույցներ, հետո էլ ասում էր, ես սկսել եմ զրոյական կետից, իմ կետից, սա էր ձեր զրոյական կետը, հա, և նորից եմ ասում, մի փորձեք, պան վարչապետ, մի փորձեք այդ ձեր հայտնի մեթոդներով, հա, թալան, սերմացու գողացող մկներ, բոլոր, օլիգարխներ, ախրանիկներ, չգիտեմ ինչեր, գնացեք, վրեժ և այլն, չի աշխատելու, ես հասկանում եմ, ես հրաշալի տեղյակ եմ ձեր մանիպուլատիվ բոլոր հրանքներին, աշխատել է, այո, 2 և 5 տարի աշխատել, ես հիմա գիտեմ, ես, հա, ես հաղո, ես հարցազրույցի տակ բացեք թողելու ձեր բոլոր ֆեյքերին, գլենդել Նադանուի քիսոներին և քիսոներին հավասարեցված պերսոնաժներին, չեք վախացնելու, մենք արդեն ենքան բան կորցրեցինք ես 40 օրերի ընթացքում, մեր մայրերը իրենց որդիներին կորցրեցին, ես 3 հայորդաց տանն էի Զեյթունի, որտեղ Ստեփանակերտից, Շուշիից եկած մեր հայրենակիցներն էին, գնացեք տեսեք իրենց ողբերգությունը, ձեր կինը թող գնա տեսնի այդ ողբերգությունը, թե ինչ են ապրում մարդիկ, ովքեր զրկվել են իրենց տներից և այլևս հնարավորություն չեն ունենալու վերադառնալու իրենց տները, այնպես որ չփորձեք ռեպրեսաներով, ինչը դուք անելու եք միանշանակ, հա, մարդկանց լրացնել, կամ այդ օրենքի նախագծով Հյուսիսային Կորեան չի, որ հաղորդեցին, որ հիշում եք 2 տարի առաջ, Հյուսիսային Կորեայի ֆուտբոլի հավաքականը հաղթել է աշխարհի առաջնությունը և պարզեց, որ չի էլ մասնակցել առաջնությանը, բայց մարդկանց պահել էին վակուումի մեջ, ինֆորմացիայից կտրված, այդ օրենքի նախագծով այդ հարցն եք ուզում լուծեք, չեք կարողանալու, չի ստացվելու, այս անգամ հաստատ չի ստացվելու, որովհետև գինը վճարված, շատ մեծ է, գինը վճարված
Քիվը չասեմ, հա, չասեմ, որ խուճապ չարաչացնեմ, հա, զոհված երեխաների արյունն է, գինը վճարված, կորսված տարածքներն են։ Իրանց նախագծից Արտահերտ նիստի հետ կապված մենք դեռևս պետք է ունենանք նաև Լուսավոր Հայաստանի մեր գործընկերների ստորագրությունը, դեռևս Արման Աբովյանը հիմա կբանակցի Էդմոն Մարուկյանի հետ, ես կարծում եմ իրեն կամպայմանորեն կմիանան, բայց որպեսզի նիստը կայանա, որպեսզի քվորում լինի, պետք է որ դրան մասնակցեն նաև իմ քայլի պատգամավորները, ես դիմում եմ իմ քայլի պատգամավորներին, եկեք մասնակցեք նիստին, ձեզանից շատերը հայրենասեր մարդիկ են, ձեզանից շատերը նաև գիշերը, նաև այսօր ինձ հետ զրույցներում ուղղակի մեծ ափսոսանքով, ցավով արձանագրել են տեղի ունեցած իսկապես ողբերգությունը, որտեղ ես սա համարում եմ ծանր նաև ողբերգություն, եկեք մասնակցեք նիստին, եկեք մենք միասին փորձենք համախմբելով մեր ներուժը և փորձենք այլևս սևի և սպիտակի չբաժանելով մեր հասարակությունը, փորձելով մեր երկրի ներսում այլևս թշնամիներ, չգիտեմ ինչ-որ վհուկներ, սատանաներ, չգիտեմ ինչեր չփնտրելով, փորձենք գտնել, ես, եթե դուք հիմա հարցնեք ելքը որն է, ես անկեղծորեն պիտի պատասխանեմ, որ այս պահին ես չգիտեմ, ես չեմ կարող ասել։ Ասում են այդ փաստաթղթի չեղարկումը լինի, այստեղ հավաքված մարդիկ այդ պահանջումն է։ Ես հասկանում եմ, բայց մենք պիտի հասկանանք նաև, որ տարիներ, հա, այս 2.5 տարում անընդհատ այսպես հարվածելով մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանին, հա, անընդհատ այդ տարատեսակ գրանտալապ կազմակերպություններով Ռուսաստանի դեմ արշավներ կազմակերպելով մենք ուղղակիորեն իսկապես լուրջ վնաս հասցրեցինք երկրին և հիմա այնտեղ արդեն կանգնած են ռուս խաղաղապահները, դա նշանակում է, որ այլևս մեր որդիները չեն զոհվի, բայց մենք պիտի հասկանանք, որ մարդիկ լուծում են ուզում, մարդիկ համաձայն չեն տեղի ունեցածի հետ, ինչ պիտի արվի, այս պահին ես չեմ կարող ասել, որովհետև պատրաստ չեմ, որովհետև դա պիտի քննարկվի քաղաքական ուժերի հետ։ Ես կարծում եմ օրակարգը, երբ որ երկու քաղաքական առաջին հերթին բնականաբար այս ռազմական դրությունը պիտի դադարեցվի, որպեսզի մենք կարողանանք արդեն մեր օրակարգերը բերել առաջ։ Հանրապետության նախագահը հրավիրել է խորհրդակցությունների, ասում է, որ ինքն էլ տեղյակ չի եղել։ Գիտեք, ես ինձ համար առնվազն զարմանալի, այո, ունենք, ինձ հետ կապնվել են, ես դեռ պարոն Ծառուկյանին չեմ փոխանցել, նախագահի աշխատակազմից կապնվել են, ինձ համար առնվազն զարմանալի է, որ Հանրապետության նախագահը, ով պարբերաբար հանդիպում էր Նիկոլ Փաշինյանի հետ, ինքը ևս մամուլից է տեղեկացել, մենք մամուլից չենք տեղեկացել, մենք գիտեինք ինչ է կատարվում, որովհետև մեր հարազատները, մեր բարեկամները, մեր սիրելիները, մեր ընկերները առաջնագծում էին, մենք ունեինք նաև Արցախի ղեկավարությունից, օպերատիվ, նաև գեներալիցետից, օպերատիվ տեղեկատվություն, թե ինչ է կատարվում, և այդ իսկ պատճառով անընդհատ դիմում էինք Նիկոլ Փաշինյանին, խոսեք անկեղծ ժողովրդի հետ և հանդիպեք քաղաքական ուժերին, մենք ձեր թշնամին չենք, եթե ժամանակին պատերազմի առաջին օրերին արվեին խոհեն քայլեր, մի գուցե, ես չգիտեմ, մի գուցե մենք այսօր այս իրավիճակի առջև կանգնած չենք լինի։